Եթե Հայաստանի ներկայիս իշխանությունները իրենց պահեն կորեկտ, ոչ թե կզմիցներով բարեկամ երկրի կամ երկրների հանդեպ, Ռուսաստանի Դաշնությունը շատ լավ դա կհասկանա, կմբռնի եւ փոխադարձ այսպիսի բաներ չի պահանջի։ Բայց երբ որ արևմուտքի դրդմամբ չստանալով որևէ երաշխիք, ոչ քաղաքական, ոչ ռազմական անվտանգության առումով, ոչ էներգետիկ անվտանգության առումով, արևմուտքը բավական ազնիվ է Եվրամիությունը միացյալ նա, ինակ ոչ ինչ բան չեն խոստացել։ Ուզում եմ արձանագրել սա որպես փաստ։ Խզբզյաններով եւ այլներով ասում են, մենք եկեք վազենք դեպի այնտեղ, շարժվեք համաչափ, պասպիշիշ լուծեին ասմիշիշ։ Ո՞վ է այնտեղ սпасում իրականում, մի հատ նայեք եվրոպացու աչքով։ Իր հարցերը չլուծած Վրաստանին անգամ չեն սпасում։ Նույնը Հայաստանը բազմաթիվ խնդիրներ ունի, ինքը գլխացավ է դառնալու Եվրոպայի գլխին։ Եվրոպան չի կարողացել իր ներքին խնդիրները վերջացնել, Հունաստանի պարտքից սկսած, վերջացրած միգրացիոն ճգնաժամը, արևելյան եւ կենտրոնական Եվրոպայի երկրների սոցիալական խնդիրներն ու մնացած ամեն ինչը։ Այս ամեն ինչը դեռ չի մարսել Եվրոպան։ Դուք ուզում եք, որ Հայաստանին հիմա սիրո խոստումներ տա եւ միանգամից տանի այնտեղ, որ ինչ անի։ Միակ խնդիրը, որ կարող է լուծվել որպես այլընտրանք, որին ընդհանրապես չեն անդրադառնում, դա գիտեք որն է, որ հարավային Կովկասում ձևավորվի միություն, ընդհանուր շուկա, այստեղ առանց ռազմավարական գործընկերների, եթե քաղաքական կամ դրսևորեն վրացիները, ադրբեջանցիները եւ հայերը, ի վերջո դա պիտի տեղի ունենա, որովհետեւ ռազմավարական որևէ գործընկերոջ շահը մյուսների հետ չի բռնում։ Տեսեք ովքեր են ռազմավարական մեր գործընկերները այս երեք պետությունների՝ Ռուսաստան, Թուրքիա, Միացյալ Նահանգներ, եւ այս երեքը երբեք չեն ունենալու ընդհանուր հայտարար։ Ինչ է ստացվելու այս ռազմավարական դաշնակիցների պատճառով, երբեք նորմալ խաղաղ իրավիճակ Կովկասում չի լինելու։ Ռուսաստանը Կովկասի մաս է, ես ուզում եմ սա շեշտել աշխարհագրորեն, չեք կարող ռետինով ջնջել։ Թուրքիան Կովկասի մաս չի, Միացյալ Նահանգները Կովկասի մաս չի։ Եթե ինչ որ մեկը պիտի այստեղ մասնակից շահագրգիռ լինի հարավային հյուսիսային մասում, որը Ռուսաստանի հարավային օկրուգն է, հա՞, Կրովնայա Զայնտիրիսովնա։ Բայց առաջին հերթին այս երեք պետությունները պետք է իրար հետ նստեն եւ որոշեն, որովհետեւ իրենք որևէ մեկի համար հետաքրքիր չեն, ոչ Վրաստանը, ոչ Ադրբեջանը, ոչ Հայաստանը, այդ փոքրիկ փուճուրիկ շուկաներով չեն հետաքրքիր լինելու եւ չես մեղադրի եվրոպացներին կամ ամերիկացներին։ Վերազգային որևէ ընկերություն կամ լուրջ ֆիրմա այստեղ չի լինի։ Եվ ոչ միայն այն պատճառով քաղաքական անհանգիստ վիճակ է, այլ նաեւ որ փոքր շուկա է, դա իրենց բացարձակ հետաքրքիր չի։ Եվ անվտանգային գոտին, ինչպես Մարշալի պլանը եղավ երկրորդ համաշխարհայինից հետո, պարտավոր են այս երեք պետությունները, վրացիները, հայերը եւ ադրբեջանցիները իրար հետ նստեն։ Ադրբեջանում վաղ թե ուշ նավթը սպառվելու է, դրան զուգահեռ, գիտեք, բավական լուրջ ինովացիոն տեխնոլոգիաների զարգացումը տանում է նրան, որ նավթի տեսակարար կշիռը ընկնում է։ Վրացիները իրենց դիրքը չեն կարող լիարժեք ծառայեցնել, այսինքն դրանից մեծ օգուտներ ունենան, եթե հարևանները խաղաղ չեն, այսինքն վրացիները եւս շահագրգիռ են, որ Կովկասը լինի մեկ ընդհանուր շուկա, կարողանան առավելագույնս դրանից։ Չեմ խոսում Հայաստանի մասին եւ չեմ խոսում դեր Իրանի ֆակտորի մասին։ Իրանը ինքը 90 միլիոնանոց սպառողական շուկա լինելով, ինքը նաեւ Եվրասիական տնտեսական միության հետ դեկտեմբերի 25-ին կնքեց համաձայն, ինչ ենք մենք սա մոռանում, հսկայական օգուտ, կա այլ ընտրանք, եկեք այդ այլ ընտրանքը ունենանք, հետո ասենք ոչ ԵԱՏՄ-ը է պետ, ոչ ոք պետ չի, Ռուսաստան եւ այլ ոչ մի բան պետ չի։ Ես ձեզ բերեցի հսկաների օրինակը, որոնք այսօր պատժամիջոց են կիրառում Ռուսաստանի դեմ։ Իրանք ոչ հիմար չեն, չունեն, չէ՞, այլ ընտրանք։ Հսկաները չունեն, իսկ Հայաստանն ունի։ Հայաստանը այդ այլ ընտրանքը կարող է որոնել մերձավոր արևելքում, արաբական աշխարհում, անգամ դա չի անում։ Այսինքն մենք արեստավարժ մոտեցում չունենք, եւ խոսքը ոչ միայն այս կառավարության մասին է, որևէ մեկը իրան նեղություն չի տվել դիվերսիֆիկացիայի մասին մտածել,
Կախվել ենք վերին լարսից ու մնացել ենք 3000 մեքենայի այնտեղ, 700 մեքենայա, միշտ է դա լինելու, որովհետև դուք գնացել եք, կախվել եք մի երկրի պոչից ու չեք ուզում բազմազանեցնել, այն էլ այդ բարեկամ երկրին անընդհատ կզմթում եք, այդ երկրի հետ ադեկվատ հարաբերություններ չեք անում, այդ երկիրները սխալներ թույլ տալիս, Ռուսաստանն էլ շատ լուրջ սխալներ է թույլ տվել, եւ Արցախյան պատերազմի ժամանակ, եւ առաջինի, եւ երկրորդի, եւ երրորդի ժամանակ, եւ հիմա էլ, բայց մենք մուննաց չպետք է գանք, նա շատ ավելի շատ օգուտ է տվել, եւ դրանով Հայաստանը կենսունակ է այսօր, քան վնաս, որը որ այսպես ուրճացնում եւ թշնամացնում են։ Ես գիտ մի հատ սկզբից ասեմ, մի հատ հարց հայկեր ռուսերեն լեզվով, կարդամ, принимая во внимание последние статистические данные по товарообороту Армении с другими странами, какова ваша оценка, сколько может занять разворот Армении в сторону Евросоюза? Ну, если шаунакелев са, ирекин чаевзу маз, ми карасу хингу арач, ми эрку амис арач, стэх асули серанскаснум, нахкин дюгатутэсян пох нахарара. Васец, хосмэк, диверсификация массы. Հիմա ես ասում եմ, որ ես շուկան մեր գյուղատնտեսություն նայել եմ շրջանները, մեզ սպասում է լավ բերք ծիրանի։ Այն մեր ղեկավարությունը ժամանակ ունի 45 օր, 45 օրից առաջ ծիրան նկար։ Փորձի այդ ծիրանի մի մասը տանի Եվրոպայում վաճառել, որ մենակ չգնա Սոչի, Ռուսաստան եւ այլ եւ այլ։ Ձեր կարծիքով, ինչ որ մի մաս փորձել են տանել, ասենք դե նույն բարեկամ Ֆրանսիացին, գիտեք մեր բարեկամն է, այս մի 3000 տոննա մեր ծիրանից է ձեր մոտով փորձել վաճառել։ Դες մի փորձ եղել, դա էլ սա ծիրանը ինչքան եղել է գնացել է Ռուսաստան։ Դուք դա ինֆորմացիա ունեք։ Գիտեք, մենք սովոր ենք դժգոհել, բողոքել մյուսներից, բայց շատ ճիշտ է հարցը դնում։ Իսկ մենք փորձել ենք դա անել։ Մենք փորձել ենք ընդհանրապես մեր հարևաններին դա առաջարկել։ Արաբական աշխարհ ես իզուր չնշեցի, ուզեմ շեշտել, այնքան մինչև որ արտանան որոշում կայացնողները։ 2015 թվականից մենք ունենք միջկառավարական պայմանագիր Իրաքի հետ, որտեղ սևով սպիտակի վրա գրված է Հայաստանի Հանրապետությունը ինչքան գյուղ մթեր կարտադրում է, Իրաքը պատրաստ է դա գնել։ Սենց պայմանագիր դուք որևէ տեղ տեսել եք, բա ուրիշ ինչ եք ուզում։ Իսկ կարդացել եք Հովհաննես Թումանյանի հիմար մարդու մասին հեքիաթը։ Էսա անխելք մարդը, թե հիմար մարդը, անխելք մարդը պատմությունն է։ Բա է դա։ Բա մեզ այդ հնարավորությունները տրված է, մենք ասում ենք, չ, մենք միայն պետք է գնանք Հյուսիս, մենք պետք է գնանք Արևմուտք, մենք պետք է եղբայր, այնտեղ որտեղ քեզ սպասում են, այնտեղ որտեղ քեզ ճանաչում են, այնտեղ որտեղ քեզ հարգանքով են վերաբերվում, նախ սկսի այդտեղից։ Ինչու մենք դա չենք անում։ Ինչն է մեզ խանգարում, օրինակ վրացիների հետ այսօր զարգացնել կապեր։ Մենք անգամ վրացիների հետ ծիրելներս չունենք նորմալ ադեկվատ հարաբերություններ։ Մեր պաշտոնյաները չեն էլ ճանաչում իրանց վիզավիներին, իրանց գոլեգաներին, բացի տրանսպորտի նախարարից, որ անդադար կարող ասի, իսկ այնտեղ ո՞նց է բանը, վերին լարսը։ Հա, եկանում է դա, ուրիշ ոչ մի բան։ Այսինքն մեր պրիմիտիվ մոտեցումը եւ մուննաթի հոգեբանությունը բերում է նրան, որ մենք բարեկամներ ըստ էության չունենք։ Իսկ Եվրամիությունում ինչ է միայն Ֆրանսիա ասում, ուրիշ բարեկամ երկիր չկա, Հունաստանը։ Հունաստանի հետ երբ եք փորձել, օրինակ, ամենապրիմիտիվ գյուղացու հոգեբանության բարտեր արեք, բերեք նարինջ, տարեք ծիրան, օրինակ, փորձել եք։ Իսկ կարող է հույնը ասի, չէ, չեմ ուզում։ Պետք է կազմակերպել, պետք է այս փորձն անել։ Ի վերջին հաշվ, եթե Ռուսաստանը ճանաչում է հայկական ծիրանը կամ չգիտեմ այլ ապրանքատեսակներ, դա որովհետև տասնամյակների ընթացքում մի մոռացեք, լուրջ մարքեթինգ է արվել, շատ լուրջ, խորհրդային միությանը վատաշկով ենք մենք միայն նայում, բայց ինչ կազմակերպված է ամեն ինչը տեղի ունեցել։ Հայկական բրենդը, ազգային բրենդը խորհրդային տարիներին պարադոքսալ բան եմ ասում, պլանավորման, ադմինիստրատիվ, այդ մեթոդ, հայկական բրենդը ավելի ճանաչելի էր, քան ստե այսօր։